Հարգելի գործընկերներ, նիստին հետևող մեծ արգո հայրենակիցներ, կարճ հիշեցնեմ ինչին է վերաբերում այս նախագիծը, իմ ներդրած մասնաբաժինը այս օրենսդրական նախաձեռնության մեջ վերաբերում է աշխատանքային օրենսգրքում որպես խտրականություն տարիքային սահմանափակումը ամրագրելուն, ընդ որում ոչ միայն աշխատանքային հարաբերությունների տևողության ընթացքում, այլև աշխատանքի ընդունվելիս, այսինքն մարդկանց քաղաքացիներին, ովքեր կարող են, ունեն ցանկություն, ունակ են աշխատելու, տարիքի պատճառով չի կարելի չընդունել աշխատանքի և կամ ազատել աշխատանքից։ Աշխատանքը գիտեք, որ հույս է, աշխատանքը գիտեք, որ խթան է շատերի համար, կներեք, բերում եմ քաղաքացիների ձևակերպումը ոչ թե իմ, ապրելու, խթան է ապրելու, և վստահ եմ ձեզ էլ հայտնի են շատ մարդիկ, որոնք ասում են, որ չաշխատեմ կմահանամ, և այդպեսի մարդկանց ես ճանաչում եմ անձամբ ու բավականին մեծ թվով։ Այո, միջինից բարձր տարիքի, բայց նրանց, ովքեր աշխատում են որակով, պարտաճանաչությամբ, պատասխանատվությամբ և օգտակար գործակցի գործողության մեծ ցուցանիշով։ Ահա, այսպիսին է եղել գաղափարը, որը մենք քննարկել ենք սկզբնական փուլում, հետո իմ հարկարժան գործընկերների կողմից և ազգային ժողովի և կառավարության բավականին ծավալուն առաջարկներ ներկայացվեցին, որոնք ուրախությամբ ընդունել եմ, խտրականությունների շարքին դասվել են մի շարք այլ հատկանիշներ, որոնք օբյեկտիվորեն երբեմն, այսինքն օբյեկտիվորեն պետք է, որ ամրագրված լինեն և չդառնան պատճառ աշխատանքից ազատելու, բայց երբեմն կիրառվում են, և վստահ եմ բոլորիդ հայտնի են դեպքեր, երբ տարբեր պատճառներով, բայց իրականում ցանկության բացակայության հիմքով գործատուները և պետական և ոչ պետական հատկապես հատվածներում, սեկտորներում մարդկանց ազատում են աշխատանքից։ Դուք վստահ եմ տեղյակ եք բոլոր մանրամասներին, առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում կատարվել է, էլի իմ հարգարժան գործընկերոջ առաջարկով մեկ փոփոխություն, որը գտնում եմ շատ կարևոր, ամրագրվել է տարատեսակ հայտարարությունների, գովազդների մեջ, ևս այդ խտրականությունը հայտարարելու, ամրագրելու արգելք, այսինքն չի կարելի հայտարարել, ինչպես ընդունված եղել մինչ օրս, որ պահանջվում է, ասենք, այսինչ աշխատանքի համար, ես ասում եմ հանրամատչելի լեզվով, ներկայացնում եմ հանրամատչելի ձեզվով, լեզվով վարչագործարական ոչով, այն ձեզ տրամադրված է, չի կարելի ամրագրել, որ պահանջվում է այսինչ տարիքի կամ այսինչ սեռի կամ ասենք այսինչ կոնկրետ հատկանիշների անձնավորություն, բացի իհարկե այն դեպքերից, երբ դա պահանջում է կոնկրետ մասնագիտություն, աշխատանքի բնույթը, և բոլոր տեսակի աշխատանքային բնույթի հետ կապ չունեցող, այսպես ասաց, հանգամանքները, դա կլինի ռասա, կրոն, սոցիալական վիճակ, առավել ևս, ինչպես նշեցի, տարիք, սեռ եւ այլն, դրանք բոլորը համարվում են խտրականություն։ Առաջին ընթերցման քննարկումների ժամանակ, այո, հնչել են հարցեր, թե ինչպես է հսկվելու այս ողջ երևույթը, այսինքն օրենքի պահպանումը, այո, հայտնել եմ համաձայնությունս, որ անհրաժեշտ է աշխատել վերահսկողական մեխանիզմների ուղղությամբ, քննարկում ենք ունեցել ապագայում տեսչական մարմնի ստեղծման, ձևավորման, վերաձևավորման և գործառույթների առումով վերաբաշխման վերաբերյալ, տեսնենք, թե ինչ կձեռնարկի կառավարությունը, բայց վստահ եմ, որ մենք ձեզ հետ շարունակելու ենք աշխատանք այն ուղղությամբ, որպեսզի սա իրատեսականորեն վերահսկվի պետականորեն և որևէ մեկը չունենա հնարավորություն այս օրենքը խախտելու։ Շնորհակալ եմ ուշադրության համար։